Բարև ձեզ, ձեզ հետ է բլոգեր Ազատ Հարազատը։ Այսօր ես ձեզ ցույց կտամ մի քանի լայվ հակեր, որոնք կհեշտացնեն ձեր առօրյա կյանքը։ Լայվ հակ համար առաջին։ Այժմ կսովորացնեմ ինչ անել, եթե ձեր մազերը շատ թեփոտ են եւ դուք չեք կարողանում պայքարել թեփի դեմ։ Դրա համար ես ունեմ շատ լավ լուծում։ Փոշեկուլի օգնությամբ շատ հեշտ կարող եք ազատվել թեփից։ Ձեզ լավ, սումեք ձեր գլխին։